Պարոն Ջանջուղազյան, իմ գործընկերոջ հարցինի պատասխան, դուք ասացիք, որ տրամաբանական շղթան ձեզ համար պարշ էր։ Պարզաբանեմ և իմ շատ ուղիղ հարցին, ակնկալում եմ ձեր շատ ուղիղ պատասխանը, առավել եւս, որ իմ մյուս գործընկերոջ հարցինի պատասխան, դուք ասացիք, որ ի վիճակի եք ուղիղ պատասխաններ տալու ուղիղ հարցերին։ Դուք ձեր ելույթում, ինչպես նաև հարցերին պատասխանելիս, ասացիք, որ ձեր գործունեության ողջ ընթացքում եղել եք կողմնակալ, անաչառ և շարունակելու եք նաև այդպես գործել ձեր հետագա գործունեության ընթացքում։ Վնդեցիք նաև, որ ունեք բավականին ամուր կամային հատկություններ, ինքնուրույնություն դրսևորելու և ղեկավարության դիրքորոշումներին դեմ հանդես գալու համար։ Հիմա ես ձեզ իրոք տալիս եմ ուղիղ պատասխան և ակնկալում եմ իրոք անաչառ և տալիս եմ ուղիղ հարց և ակնկալում եմ իրոք անաչառ և համարձակ պատասխան։ Այս իշխանության ներկայացուցիչները նախկինում ընդդիմություն լինելու ծրագրի շրջանակներում, ինչպես նաև դրանից հետո, բազմիցս հայտարարել են, պնդել են, որ նախկին իշխանությունների ժամանակ պետական բյուջեն շարունակ և համատարած թալանվել է։ Նախկին իշխանության ներկայացուցիչներից մեկը նաև դուք եք առնվազն 99 թվականից մինչև 2016 թվականը եղել եք գլխավոր գանձապետ։ Հետևաբար այստեղ երկու տարբերակ կա։ Կամ այդ թալանչիներից մեկն եք դուք, կամ այս իշխանության ներկայացուցիչները ստել են։ Հիմա ես ուղիղ հարցնում եմ, պարոն Ջանջուղազյան, դուք թալանչի եք, թե այս իշխանության ներկայացուցիչներն են ստել, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա պնդելով, հայտարարելով, որ պետական բյուջեն թալանվել է։ Իդեպ ես ցանկանում եմ նաև ընդգծել, որ ես ամենևին այստեղ չեմ բարձրացնում, չեմ վիճարկում, չեմ քննարկում, թալանվել է պետական բյուջեն, չի թալանվել, դա հարցի բոլորովին այլ կողմն է։ Ես ձեզ պարզապես ուղիղ հարց եմ տալիս և ակնկալում եմ ձեր ուղիղ պատասխանը։ Դուք թալանչի եք, թե այս իշխանության ներկայացուցիչներն են ստում։